ազգականներին, որ ասում ա։ Նարեկ, շատ լավ գործունեություն է, պետք է Մի քիչ առաջ Մի քիչ առաջ։ Մի քիչ առաջ, մի քիչ առաջ։ Բայց ես որ առաջ կամ դուք ինձնից հետ։ Մի քիչ հետ, մի քիչ հետ, մի քիչ հետ։ Պարոն Ռուբինյան, Անտալիայի ֆորումի հետ կապված հա տեղեկություններ կան, որ մասնակցություն այս անգամ չի լինելու, եթե դա ոչ պաշտոնական Որտեղից ինչ-որ տեղեկություններ են։ Չէ, ոչ պաշտոնական։ Ժամանակը կգա, կիմանաք ով կմասնակցի, Կա արտգործնախարարությունից կհայտնեն, հավանաբար։ Բայց չմասնակցելու մասին որոշում չկա, պարոն Ռուբինյան։ Ինչի Այս մասն է տարի խոսում։ չգնալու այդ ֆորումը։ Ասում եմ, երբ որ ժամանակը գա, դեռ մի քանի օր կա մինչև դա, կտեսնեք ով կմասնակցի կամ չի Պարոն մասնակցի։ Սիմոնյանին հարցը տվեցինք, հիմա ձեզ տանք, էլ ինքը գնաց։ Ռուսաստանի հետ կապված, հա, վերջին այցից հետո Նիկոլ Փաշինյանի հայ գործարարների հանդեպ համընկավ թե քաղաքական համատեքստ ունի, կոնյակի գործարանի հետ կապված, հիմա ջերմուկի գործով է վերաբացվել, հա, հայ գործարարների ջերմուկի գործով քննչական կոմիտեն գործը վերաբացել է։ Չեմ տեսել պարոն Սիմոնյանը ինչ է գնացել, բայց ենթադրում եմ, սա զուտ իմ ենթադրությունն է, որ երևի իմ պես զայրացել է, որ որոշ հայաստանյան լրատվամիջոցներ իրենց տերերի հրահանգով փորձում են ստեղծել մի տպավորություն, թե իբր ինչ որ տնտեսական խնդիրներ կան, ոչ մի խնդիր չկա, հանգիստ եղեք։ Դե մի վայրկյան, ես էլ ձեր հարցին պատասխանեցի։ Ես էլ ձեր հարցին պատասխանեցի։ Դե ասեցի չկա։ Առհասարակ մոսկովյան այցից հետո ռուսական կողմից թե Օվերչուկի, թե Պուտինը, թե Օվերչուկը շատ կոշտ հայտարարություններ հնչեցրեցին, այստեղ էլ դա շարունակվեց։ Օրինակ Ալեն Սիմոնյանը ասում էր, եթե գազի գինը թանկանա, համ ԵԱՏՄ-ից, համ ՀԱՊԿ-ից դուրս եկանք։ Գազի գինը թանկանա։ Դե ձեր դիմակի։ Չէ, մի վայրկյան, ինչի պետք է թանկանա։ Դե որովհետև Ռուսաստանի Դաշնության Մի վայրկյան, ես ձեր հետ չեմ, ես ձեր հետ չեմ։ Ռուսաստանի Դաշնության նախագահը նման ակնարկ չի արել։ Ձեզ եմ հարցում, ինչի պետք է թանկանա։ Այսինքն ակնարկ Մի վայրկյան, մի վայրկյան, չի հնչել, չի հնչել, գազի գինը ինչի պետք է թանկանա։ Դուք ուզում, մի վայրկյան, դուք նկատի ունեք, որ Ռուսաստանը պետք է, չգիտեմ, ինչ որ պայմանավորվածություններ չկատարի, թշնամական գործողություններ կատարի, ինչի համար։ Նման ակնարկ անում են հայաստանյան որոշ քաղաքական ուժեր եւ նրանց ենթարկվող լրատվամիջոցներ, սիրելի բարեկամներ։ Այս ներողություն, ներողություն, այս ներողություն, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ, ես թիրախավորում եմ լրատվամիջոց։ Մի վայրկյան, մի վայրկյան, ես թիրախավորում եմ լրատվամիջոցներին, ես թիրախավորելու եմ լրատվամիջոցներին, ուզում եմ բոլորդ իմանաք, որ ձեզնից բոլոր այն լրատվամիջոցները, մի վայրկյան, բոլոր այն լրատվամիջոցները ձեզնից, ովքեր թափանցիկ չեն ներկայացնում իրենց ֆինանսական աղբյուրները, հայտնվելու են իմ թիրախի ներքո։ Հիմիկվանից իմացեք։ Ինչ վերաբերում, ես նույնիսկ չգիտեմ դուք որ լրատ։ Շատ լավ, հեչ թափանցիկ չի, ես չգիտեմ ով է ֆինանսավորում։ Ի դեպ, շնորհակալ կլինեմ, եթե հայտնեք հիմա։ Դե հայտնեք, իմանաք, հայտնեք, բոլորս իմանանք, ով է ֆինանսավորում։ Բայց ներողություն, ներողություն, ներողություն։ Իմ մայրը խմբագիր չի, խմբագիր, մի վայրկյան էլի, մի վայրկյան էլի։ Դե հիմա լսեք, ես էլ ձեզ խնդրում եմ նախ ձեզ պահել դաստիարակված, ոչ մի դաստիարակված մարդ չի, մի վայրկյան, մի վայրկյան, ուրեմն լավ չի դաստիարակել իմ մայրիկը ձեզ, որովհետև դաստիարակված մարդը երբեք որևէ մարդու չի ասի հարգեք ձեր մոր հիշատակը։ Իսկ հիմա լռեք, այո, ուրեմն ես ցավում եմ, որ իմ մայրիկը ձեզ լավ չի դաստիարակել, բայց ինձ լավ է դաստիարակել։ Հիմա անցանք հաջորդ հարցին։ Հիմա լռեք, հա, լռեք։ Երևում է ինչպես եք Լռեք, հա, լռեք։ Ավարտելով թեման, ձեր այս փուչիկը, որը դուք ուզում եք փչել, թե իբր Ռուսաստանի հետ տնտեսական խնդիրներ կա, ես հասկանում եմ դուք ինչ եք այդ փուչիկը ուզում փչել, որովհետև օրինակ Կալուգացի օլիգարխը պատրաստվում է դա դարձնել իր քաղաքական կամպանիայի մաս։ Այդ փուչիկը փչել չի ստացվում։ Իլյա, Իլյա, Հայաստանի հետ օրինակ պայմանավորված Ազատ են դա անում։ Խնդրեմ, կարող եք լքել։ Տիկին Ջեբեջան, կարող եք լքել, բացարձակ ես չեմ նեղվի։ Լքած է։ Բացարձակ չեմ նեղվի։ Լքված է։ Հեռացեք, եթե ուզում եք։ Դուք էլ խնդրում եմ քաղաքական դաշտը լքեք։ Հա, հա, հա։ Ինչ ասեցիք, դուք էլ խնդրում եմ քաղաքական։ Հա, եթե դուք ինձ խնդրում եք այս դաշտը լքել։ Դա դուք չեք որոշում։ Օ, գիտեմ ով է որոշում։ Ժողովուրդը կորոշի ով կհեռանա քաղաքական։ Այո, իհարկե, ժողովուրդն է որոշում։ Ու նաև ես վստահ եմ, որ ժողովուրդը կտա մեզ մանդատ այնպես անել, որպեսզի լրագրողները եւ լրատվամիջոցները, որոնք սնվում են տարբեր օլիգարխների կողմից, իրանք ստիպված են լինելու հրապարակել իրենց ֆինանսական աղբյուրները, ու մարդիկ իմանալու են, թե այն լրագրողները, ովքեր գալիս քաղաքական ելույթներ են ունենում, ոչ թե հարցեր են տալիս, այլ քաղաքական ելույթներ, ում պատվերով են դա անում։ Այնինք մարդիկ իմանալու են, դուք, կոնկրետ դուք, ում պատվերով եք, օրինակ, Ցուցամատով ինձ հետ մի խոսեք, ցուցամատով մի տնկեք իմ հետ մի խոսեք ցուցամատով։ Ժողովուրդը շատ լավ մեր լրատվամիջոցների միջոցով իմանալու է, թե բյուջեն ոնց է մսխվում, ինչ ծախսեր են կատարում բյուջեից։ Ի վերջո դուք եք պետական բյուջեից սնվում, ոչ թե լրատվամիջոցները։ Հանրային փողերը ծախսում են, լրատվամիջոցներն են թիրախավորում։